Գործընկերներ ավարտվել է նաև կենտրոնական բանկի նախագահի թեկնածուի քվեարկությունը, նախագահի ընտրության քվեարկությունը եւ ամփոփվել են արդյունքները։ Այդ արդյունքները ներկայացնելու համար ամբյոնի մոտ եմ հրավիրում հաշվիչ անձնախմբի նախագահ Վահագն Հովակիմյանին։ Հազգանշողի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում հաշվիչ անձնախմբի թվով 61 արձանագրությունը ազգային ժողովի 7-րդ գումարման։ Ազգային ժողովի հաշվիչ անձնախմբը նախագահությամբ Հովակիմյանի, քարտուղարությամբ Դավոյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Տոնոյանի և Գրիգորյանի արձանագրում է։ Կենտրոնական բանկի նախագահի ընտրության համար առաջադրվել է Մարտին Գալստյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության գրաթերթում։ Ազգային ժողովի 132 պատգամավորից քվեարկությանը մասնակցել են 119-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեարկությունը, հաշվիչ անձնախմբը պարզեց քվեարկությունը մարկա 119 քվեարկ, որոնցից համավեր որևէ մեկը չի ճանաչվել, իսկ քվեարկության արդյունքները այսպիսին են՝ կողմ 104 դեմ 15։ Այսպիսով, հարգելի գործընկերներ, որոշումը ընդունվել է և շնորհավորում ենք Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Սարգսյանին և հաջողություններ մաղթում այդ չափազանց պատասխանատու պաշտոնում։ Հարգելի գործընկերներ, մեզ